Նաև մեր թանգարանը, Ավետիք Իսահակյանի տուն թանգարանը։ Այսօրը շատ կարևոր է նաև մեզ համար նրանով, որ դեռևս ոչ վաղ անցյալում, մի քանի ամիս առաջ, այո, հաստատված բարեկամական հուշագիրը այսօր վավերանում է նաև գործողությամբ, ներկայացված է այստեղ Երևանի բազմամասնագիտական պետական քոլեջի սաների ձեռքի աշխատանքներն են ներկայացված այստեղ։ Մենք շատ շնորհակալ ենք այս հաստատությանը, որ մեր համագործակցությունը այսքան արագ այսպես ի գործ դրեցին, և շատ ուրախ ենք, քանի որ այստեղ դուք կտեսնեք առարկաներ, որոնք Իսահակյանի ստեղծագործություններից են ազդված։ Այնքան հետաքրքիր էր, եթե մոտենաք և նայեք, կտեսնեք Իսահակյանի ակնոցը, որը զարդ է դարձել, և մկնիկը Իսահակյանի պատմություններից, Իսահակյանի առակներից, և իհարկե վարպետին ևս այստեղ տեսնում եք։ Այս ամենը իրականություն է դարձել քոլեջի տնօրինության և աշխատասեր ու հրաշալի անձնակազմի շնորհիվ։ Շնորհակալ եմ բոլորիդ և երեխաների շնորհիվ, ապրեք բոլորդ, շատ գեղեցիկ աշխատանքներ եք ներկայացրել և ասեմ, որ մեր համագործակցությունը շարունակական է լինելու, առաջիկայում ունենք շատ լավ անակնկալ, և այգում, այս գեղեցիկ այգում տեղադրվելու է մի հրաշագեղ նստարան Ռիալտոյի կամուրջի տեսարանով, որը էլի վարպետներն են պատրաստելու, այս հրաշալի քոլեջի վարպետները։ Մեզ համար մի փոքր անսովոր է այս ամենը։ Մենք միշտ մտածում ենք, երեխաները գնացին քոլեջ, դե լավ, միտեղ պիտի սովորեն, գնում են քոլեջ, բայց այս քոլեջում երեխաները միայն չեն գնում սովորելու, պարզապես սովորելու համար, իրենք տալիս են այսպիսի հրաշալի արդյունք և դառնում են հետագայում էլի վարպետներ։ Այո։ Այնպես որ շատ շնորհակալ ենք տիկին Սաղաթելյան այս լավ, հրաշալի միջոցառման և հրաշալի աշխատանքների համար։ Ձեր տնօրինությամբ այս ամենը իրականություն է դարձել։ Լավ բարեկամներ ենք դարձել բոլորս, ուրախ ենք միշտ ձեզ թանգարանում տեսնելու և էլի նորանոր լավ գաղափարներ միասին իրականացնելու։ Շնորհակալ եմ բոլորիդ։ Շնորհակալ եմ ջերմ խոսքերի համար։ Ողջունում եմ բոլորիս։ Ինչպես ասացիք, մենք ներկայացնում ենք Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության Երևանի բազմամասնագիտական պետական քոլեջ ՊՈԱԿ-ը, և այսօր մեզ համար շատ մեծ պատիվ է գտնվելու Ավետիք Իսահակյանի պատերի ներքո։ Շնորհակալ եմ շատ, հանձինս ձեզանից, ձեր աշխատակազմից, տիկին Ավետիսյան։ Եվ ես, այո, վստահ եմ, որ հետագայում մեր նախաձեռնությունները էլ ավելի կընդլայնվի և շատ հետաքրքիր համագործակցություններով հանդես կգանք, այո։ Եվ շատ կուզենամ, ինչպես Ավետիք Իսահակյանի խոսքերից մեջբերում անեմ շատ կարճ, որ հայրենիքը սկսում է սրտից։ Եվ մենք պետք է այնպես աշխատենք, որ, այո, սրտից դեպի հայրենիք տանող ճանապարհը լինի ջինջ և նվիրյալ։ Ապրեք, ներկաներից շնորհակալ եմ և ուզում եմ, այո, մոտեցեք, նայեք մեր ուսանողների աշխատանքները, համտեսեք և էլի եմ ասում, ես վստահ եմ, որ հետագայում մենք շատ մեծ նախաձեռնություններով դեռ հանդես կգանք։ Մի անակնկալ ունենք, տիկին Ավետիսյան, մեր վարպետի և ուսանողների կողմից պատրաստված, և ուզում ենք նվիրել ձեզ, դիմանկարն է Ավետիք Իսահակյանի։ Ինչ գեղեցիկ է։ Կաշվե, այո։ Կաշվի է։ Այո, փորագրված։ Ուր է պարոն Հարությունյանը։ Խնդրեմ, եկեք։ Ման Հարությունյանն է կատարել աշխատանքը մեր ուսանողների հետ, և մեր համար շատ մեծ պատիվ կլինի, որ այս դիմանկարը լինի Իսահակյանի տուն թանգարանում։ Անչափ շնորհակալ ենք, անչափ շնորհակալ ենք, սա մեզ համար ևս մեծ պատիվ է, և շատ գեղեցիկ աշխատանք։ Ասեմ, որ վարպետին բազմիցս և իր ապրած տարիներին, և հետագայում վարպետները այլ վարպետներ նվիրել են իրենց աշխատանքները։ Սա այդ ավանդույթի լավագույն շարունակությունն է, այնպես որ պատմությունը շարունակվում է եւ շարունակվելու է, համոզված եմ, ապրեք շատ։ Մենք սկսում ենք մի մեծ նոր փուլ, որտեղ որ միավորվում են արհեստն ու արվեստը։ Այո, այո, շատ գեղեցիկ աշխատանք է, շնորհակալություն։ Շատ հետաքրքիր է, մեր ֆոնդադարանում միանշանակ եւ ցուցադրություններ։ Եզակի, այո։ Խնդրեմ, մոտեցեք հարգելի հյուրեր, ովքեր որ կան, մոտեցեք, նայեք։ Խնդրեմ, մոտեցեք։ Ինչպես ուսումնական հաստատության Ձեր չարչարանքը Կարող եք ձեր ձեռքով էլ դնել եւ ձեզ կնկարեմ։ Վարպետի կողմից կատարած աշխատանքներ, ձեռքի աշխատանք, կաշվե Ինչ որ էսի է շոկոլադը, որ նոր Սրանք բրոնզը։ Մի հատ վարպետը որ լինի։ Նկարել արդեն, ոնց Հա, խանգարում եմ։ Չես կարող։ Հիշատակ է, էլի։